Հիմա բարձր ծափահարություններով եւս մեկ անգամ մեր աջակցությունն են գնում Հայաստան մեր բանակը Արցախյան պատերազմի ժամանակ ունեցել է 4 ճակատ ունեցել է 4 թշնամի Ադրբեջանը Թուրքիան Սիրիայից եկած վարսկանները եւ ամենամեծ թշնամին Հայաստանի թիկունքից գործող թուրքական 5-րդ շարասյունը դրա համար բոլորս Նիկոլին ասում ենք ոչ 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 բոլորս մեր բարեկամների ծանոթներին ազատներին եւ պարզապես քաղաքացիներին կոչ ենք անում հավաքվել Քաղաքական խնդիրներին Թուրքիայի արտաքին գործերի նախարար